մեզ համար իսկապես շատ ցավալի էին այն արդյունքները, որ միջազգային համակարգի ներդրման օրվանից մինչև գործարկման պահ, կարելի ասել մինչև նախորդ տարի ունեինք, որը բավականին ցածր էր, եւ այն ջանքերը եւ այն ռեսուրսը, որ ներդրվել էր համակարգի զարգացման ուղղությամբ, ցավոք սրտի չէին տվել են ակնկալվող արդյունքները, որոնց ուղղությամբ մենք տարիներ շարունակ իրականացնում էինք մեր մասնագիտական աշխատանքը, ջատագովությունը, գաղափարական աշխատանքները, եւ շատ դեպքերում մեր վերհանված ուրեմն խնդիրները երկու մակարդակով էինք դիտարկում։ Առաջինը դրանք օրենսդրական մակարդակում էին, որ ներկայումս հակակոռուպցիոն ռազմավարության շրջանակներում արդեն ունենք բավականին ամբիցիոզ եւ կարեւոր գործողություններ ուղղված ազդարարման համակարգի բարելավմանը, ինչի մասին մեր գործընկերը քիչ հետո նախարարությունից կներկայացնի, եւ երկրորդը դա հանրության իրազեկումներ, ընդ որում մենք հանրություն, երբ ասում ենք, չենք առանձնացնում սովորական քաղաքացիներ կամ ծառայողներ, այլ ընդհանուր բոլորի նկատի ունենք, որովհետև շատ կարևոր է, երբ որ քաղաքացին ունի ազդարարում, ունի հաղորդում ներկայացնելու անհրաժեշտություն, երբ դիմում է իրավասում մարմնին, ստանում են նույն պատասխանը եւ նույն գաղափարական գնահատականը։ Ցավոք, այս ինստիտուտի վերաբերյալ մեր հանրության շրջանում կան որոշակի պիտակավորումներ, եւ ես շատ ուրախ եմ, որ վերջին 1 տարվա ինտենսիվ աշխատանքի արդյունքում մենք ինչ որ առումներով արդեն կարողացել ենք կոտրել որոշակի չափով այդ ստերեոտիպերը, ճիշտ է, աշխատանքներ շատ պիտի տանենք, որովհետև այդ մոտեցումները բավականին կարծրացած են, եւ այն դասընթացները, որ մենք իրականացրեցինք Հայաստանի բոլոր մարզերում, այդ թվում նաեւ Երևանում, աշխատելով համայնքային ներկայացուցիչների հետ, մենք տեղում հասկացանք, թե ինչքան խնդիրներ կան եւ ինչքան խորությամբ են դրանք, ու ինչպես նշեցի, երկու մակարդակով։ Առաջնային այն դասընթացները, որոնք 300 ծառայողների համար անցկացրեցինք, մենք նաեւ մեզ համար շատ կարևոր էր մեր թեկուզ աշխատանքների գնահատման համար հասկանայինք դրանց արդյունավետությունը եւ ինչքանով այն դրանք ազդել նաեւ դասընթացն անցած քաղաքացիների, այսինքն տվյալ դեպքում համայնքային ծառայողների գիտելիքի մասով, հա, եւ ներդրված մեթոդոլոգիայի մասով էլ արդեն ցույց տրվեց, որ այդ ներածական դասընթացի շրջանակներում շուրջ 30%-ի աճը գրանցվել համայնքային ծառայողների շրջանում, ինչը մեզ համար բավականին, այսպես ասեմ, ուրախանալի փաստեր հաշվի առնելով այն ստարտային կետը, որտեղից որ սկսել էինք աշխատանքների իրականացումը։ Գաղտնիք չեմ ասի, որ ներդրման օրվանից իրականում համակարգի վերաբերյալ իրազեկման լայն ծավալ աշխատանքներ չէին կատարվել։ Մենք ունենք այստեղ շատ հարգարժան փորձագետներ այս ոլորտում, ովքեր կհամաձայնվեն մեզ հետ, եւ այս առումով յուրաքանչյուրի հետ, այ մենք նաեւ նշում ենք, միշտ օրինակն ենք բերում, ոնց են ընտրություններում յուրաքանչյուր տեխնացու քաղաքացիների հետ ուղիղ բոլորի հետ աշխատում, ներկայացնում իրենց ընտրական ծրագրերը, այս համակարգն էլ դրան նման մի բան է, հա, մենք յուրաքանչյուր քաղաքացու հետ պիտի աշխատենք, որ հասկանան իրենք ազդարարները, իրենք օրինավոր քաղաքացու կերպարներ են, ովքեր ուղղակի չեն հանդուրժում կոռուպցիան, չեն հանդուրժում իրավախախտումները, եւ օգնում են, տվյալ դեպքում օժանդակում են մեր կառավարությանը եւ պետությանը ամբողջությամբ այս պայքարի շրջանակներում։ Եվս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում մասնակիցներին, նախ արտադրության նախարարությանը, կառավարությանը, ԱՄՆ ՄԶԿ մեր գործընկերներին ու նաեւ բոլորին։ Ես նաեւ նշեմ, որ այստեղ այս սրահում մենք հրավիրել ենք այն փորձագետներին, քաղաքասարակության ներկայացուցիչներին եւ իրավասու մարմիններին, ովքեր եւ ռազմավարությամբ եւ իրենց գործունեության ընթացքում այս ոլորտում ունեն անելիքներ եւ ասելիքներ։